Բարև ձեզ, եթերում Բանաձև նախագիծն է։ Սեպտեմբերին կլրանա 3-րդ տարին, որի դռներն է բացում հայկական վիրտուալ համալսարանը։ Եթե հիշում եք, 3 տարի առաջ հայ բարեգործական ընդհանուր միությունը հայտարարեց վիրտուալ համալսարանի մասին։ Սա համալսարան էր, որտեղ աշխարի բոլոր վայրերից մարդիկ կարող էին գրանցվել, դիմում գրել սովորելու համար, գրանցվել եւ կրթություն ստանալ առարկաների եւ ուսանողների եւ նաեւ վիրտուալ համալսարանի հեռանկարների մասին։ Այսօր կխոսենք համալսարանի հիմնադիր եւ նախագահ Yervant Zoryan-ի հետ։ Բարի երեկո, պարոն Zoryan։ Եվ այսպես, ես հիշում եմ, մենք միասին էինք բացում համալսարանը ֆիլհարմոնիկի դահլիճում։ Ասացեք, խնդրեմ, արդարացրեց համալսարանը, այսինքն այն, ինչ դրված էր իր գաղափարի հիմքում, կյանքի կոչվեց։ Այո, այո, գազեն որ իր տերը գդարեց, բայց դեր բավական բան եւս ունի գդարելիք։ Ճամփունը սկսենք դեր, ճամփունը սկսենք անիմաստով, որ լա իր փոխանցագության մեջ եւ լա իր դարաձության մեջ եւս աշխատանք ունենք գդարելիք։ Համարցան ունի 2000 ուսանող մոտ։ Այո, մոտավորապես։ Որտեղ է, որտեղից է նա գերակշռող մասը։ Ամենամեծ համեմատությունը ասենք Միացյալ Նահանգներին գուկա 25%-ն է։ Որապից եթե գախտեք։ Դարածված է շիդագը։ Մեկ գոմենչ է, դարածված է մարդ միջին նահանգներն ան հայկական քաոտներ, որոնք դբրոցներ ունենալու գայրություն չունին, անոնք ավելի մեծ համեմատությամբ կմասնակցին։ Հոնով որ հայկական դբրոցներ գա ասենք Լոս Անջելեսի վես, գամ Կանադա ասենք Մոնտրեալի վես, ավելի քիչ համեմատություն ունինք, քանի արդեն իրենց դեղական դբրոցները իրենց երդասարտներուն կմատակարար են հայեցի գրթություն։ Եվ երկրորդ տեղում։ Երկրորդ տեղը Ռուսիան է ներգայիս, որը մեզի համար աշխատանք ուզեր, սկսեց փոփոխ սկսանք 4-5-րդ տեղն է Ռուսիան, եւ գիտենք մեծ թիվով հայություն գա Ռուսիա մեջ, բայց մենք անոնց հասնելու թիությունը չունենք, գիտեք հայական փայխոզական ընդհանրությունը ավելի տասական սպիրկի մեջ լավ դարածված է, իր միջոցները ունի հանրության հասնելու, բայց ոչ Ռուսիա մեջ։ Ուրեմն մասնավոր աշխատանք դարինք դապեր կաուտներ ու հետ, իրենց տեղը դեղուին գազմագերբիչներուն հետ եւ բարեփախտապար այդ համեմատությունը փաստացավ։ Եվ դասավանդվում է հայոց լեզու գրականություն, պատմություն եւ աշխարհագրություն, եթե ճիշտ եմ։ Մշակույթ ասենք, մշակույթի մեջ ունենք ջարդարաբերություն, երաժշտություն եւ քերալվեստ։ Որտեղ է ամենասպասելի դժվարությունը։ Ամենասպասելի դժվարությունը առաջին հերթին եղավ մեր ինտերնետի առաքության բարական։ Որովհետեւ գրասենյակը Երևանում։ Գայ ուդե գրասենյակ Երևաներ, ամիջապես ցուս փոխատեսինք, ուրեմն հիմա մեր գետրոնը Միացյալ Նահանգներու մեջ է, հայլի գետրոնը։ Ամեն ինչ Հայաստանի մեջ կբադրաստվի, բայց հայլի գետրոնը լալուն ճիշտ նույնը ունենք Շիկագոյի մեջ, ասենք մեր համագարկիչի գետրոնը։ Հոնդերեն է որ ամեն մեկ անց ամեն մեկ աշակերտ գտի մի եւ գստանա իրեն դերուշ։ Ուսուցիչները որտեղ են, դասախոսները որտեղ են։ Դասախոսսելով մենք երկու տեսակ բան կնանք։ Մեկը ասենք նյութ պատրաստող դասախոսները, որոնք մեծ մասնակիցներ են, մեծ մասամբ Հայաստան են, դա բեր նյութի մասնակիցներն են, որոնք փոխանցագությունը գտան։ Եվ կան խորհրդատուներ։ Եվ կա խորհրդատուներ, որոնք ուսանողներուն հետ գեհեդեվին ամեն օր, դեսնալու համար, որ իրենց տասերը բարդականությունները, պրոյեկտները եւ իրավիճ խոսակցելու գայլություն են ուսանողները, թե եւ վիրտուալ ուսանողները իրար մեջ շատ հերույ են, բայց իրար հետ պետք է միշտ խոսակցին ֆորումներով։ Անոնց կհետևին այս դերույն ուսուցիչները։ Եվ այստեղի հզորությունները կարող են։ Ամեն հոս են, եւ հետաքրքրականը ինչ է, որ ոչ թե միայն նյութը պետք է գտնան, այլ լեզուները պետք է գտնան։ Այս համասանը չսինք, բայց մի քանի դարբեր լեզուներով գուտատասը։ Նույն տասնտասկը բադմության կամ ջադարբերության գտնաս այսօր 7 դարբեր լեզուներն մեգով արնել։ Ուրեմն նա համար պետք ունի ուսուցիչը, որ քու այդ լեզուդ կխոսի։ Եթե սպաներենով գնես ջադարաբերությունը, սպաներեն խոսող ուսուցիչի պետք ունես։ Այ բացի Լևոն Տեր-Պետրոսյանի մարդ կա, որ այդքան լեզու միանգամից գիտի։ Նույն անձը պետք ունի գիտնալու, չէ, չեմ գիտի եթե գա, բայց ամեն մեկի իր լեզուն պետք գիտնա։ Եթե նույնիսկ մեկ լեզու գիտես, այդ լեզվով գնաս պատմությունը սովորիլ, այդ լեզվով գնաս երաժշտությունը սովորիլ հայկական։ Եվ որն է հաջորդ։ Հաճոտ challenge որ ունենք, երկու տեսակ բան մեր դիմաց գա, որոնք հետաքրքրական են։ Մեկը տեխնոլոգիայի հարաճացումն է, շատ արագ է։ Անիշ որ բադրացեցինք մինչև հիմա, առաջին վերսիան է ասենք, բայց հիմա հակին նորություններ կան։ Ուրեմն տեխնոլոգիայի շատ արագ պետք է հետևենք, բայց բավական բանգավոր բաց է այսօր tools technology software, կոզիկներ, որ մենք ապահովում։ Ճիշտ։ Անիգա գնանքան, եւ հիմա այս 10-10-ներուն երկրորդ վերսիանը որ գործածենք, շատ ավելի շարժումով, շատ ավելի աշխարհական կարդեսներ գշարժին, դեսակ բաներ գավելցնենք մեջ, որ ավելի հաճելի լա ուսանողին համար։ Իդեպ համալսարանի կայքը որքանով է
զգայուն, այսպես ասած, թե ինչ համակարգչից են մտնում device-ների նկատմամբ, այսինքն App Store, չգիտեմ, iPad version. Այո, ունիք բավական բաներ, iPad version-ը, ասենք App Store-ի մեջ չենք տագավին, այդ աշխատանքը գտավի այսօր մոդելները մի դիհոնը լանք, բայց շատ դարբեր browser-ներով աշխատելու թյուրջունը ունենք մենք, եւս ունիք մզդիկ պամը website-ին վրա, ուր Եթե որ կլիկ կնես, քո համակարգչի ունեցած գայլությունները արագ մը գտեստավոր է, դեսնալու համար, որ պետք է եղած սոֆթվերները, պետք է եղած ֆլեշը, աս ան ունիս քո համակարգչը, թե պամը գբաքսի։ Հա։ Ուրեմն 7 ուտը պան գա, որ արագ մը տեստ կնես, եթե չունիս, գսե որոնք գբաքսին, որպեսի ունենաս տասն առաջ։ Պարոն Զորյան, ըստ էության այս վիրտուալ համալսարանը առաջին, այսպես ասած, շոշափելի արդյունքն է այն զրույցների, որ շատ հաճախ հնչում է եւ Հայաստան Սփյուռքի համաժողովի ընթացքում եւ Սփյուռքի նախարարության զրույցներում եւ ընդհանրապես բոլորից, որ նոր տեխնոլոգիաները պետք է նպաստեն հենց հայապահպանությանը։ Ասացեք ինձ, ես վստահ եմ, որ ձեր գործընկերների քննարկումների շրջանակում դուք քննարկել եք նաեւ թե բացի վիրտուալ համալսարանից ինչ-որ նոր նախագծեր կարող են լինել, որոնք որ կարող են ներգրավել աշխարհի տարբեր կողմերի հայությանը, որովհետեւ մի կողմից թվում է, որ օրինակ Facebook-ի դարում այլևս խնդիր չկա գտնել հայրենակիցներ, բայց մյուս կողմից աշխարհը փոքրանում է այն իմաստով, որ դու նույն Facebook-ում շփվում ես մարդկանց հետ, ում ճանաչում ես, եւ դժվար օրինակի համար որևէ կերպ քո նույնիսկ այսպես ասած ցուցակում, որտեղ քեզ խորհուրդ են տալի, թե ում հետ ընկերություն անես, օրինակ, չգիտեմ, ասենք Ավստրալիայի Սիդնեյի նահանգի հայ համայնքի որևէ ներկայացուցիչ գտնես, որովհետև Facebook-ն էլ է որոշակի ավտոմատացված համակարգի տրամաբանություն։ Այո։ Ասացեք, խնդրեմ, այդ իմաստով ի՞նչ նոր նախաձեռնություններ եք գուցե մտածել կամ տեղյակ եք, որ կարող են։ Շիրակ, մի քանի բան գասում եք։ Մեգա ադ անցիկը կդնելը գա։ Թե ուր են, ով են, մենք էլ այսօր 10 միլիոն հայ գսենք, 10 միլիոն հայուն հասնելու միջոց ունենք։ Այո։ Սո հասնի լեգա մեկ։ Հասնելը վերջ անոնց գաբելը գա, որ երկրորդն է, որ շատ կարևոր է, քանի որ շատ հայեր կան, որոնք գաբելու պատրաստ չեն մեր հետ։ Անոնց ինչպես պիտի հետաքրքրես, անոնց ինչպես պիտի պատրաստես, որ քու հետ գաբվին, քու հետ կոզակցին եւ այդ ցանցը օգտագործեն։ Համացան եմ հետդ, որ ինտերնետը այս ցանցը մեզի համար նվերմն է, ասենք, հայության ամենամեծ նվերը գալիս վերջին շրջանին հայաստանյան անկախությունեն վերջ ինտերնետն է։ Այո։ Ինչու քանի որ ամեն հայ ովը մեկտեղ այսօր գնագավիլ մեզի, փաստորեն մեր ուսանողները այսօր South Africa-ին են, կամ Shanghai-ին են, կամ Venezuela-ին են, մատիկ որոնք ուրիշ ճամփով չեն գնալ հայական ուսում ստանալ, գգավին։ Բայց անոնց հասնելու համար ակին աշխատանք կդանենք եւ քաոթներու հետ, որոնք տասական ծիրն են, բայց ավելի շատ ասես Facebook-ի միջոցով, Twitter-ի միջոցով, մեր LinkedIn channel-ը ունենք եւ այլն, որոնց միջոցով նոր սերունդի հայերուն հաստիլ ավելի ծիրուն է, քան եգերեցիներով, մշակութային գետրոններով, կամ մեր տեսանություններով։ Ուրեմն խավ մգա, որոնց մի այն դնաս ինտերնետի նոր ջամփաներով հասնել, եւ հոն հակին աշխատանք կդանենք, որ անոնց հասնենք։ Բայց ապա դապա տիրությունները կան։ Այսօր եթե Twitter-ի մեջ նայես, քանի հատ հայկական channel կա, դամ քանի հատ գետրոնի, 70-ը ավելի կան, որոնք tweet կնեն իրավ հետ, միան հայկական նյութերու շուրջ։ Okay. Կանի Facebook-ի էջ ունենք, եւ այն հակի մեծ տիվով արդեն հավաքված անցիկ կան, որոնք հայեր են, որոնց հասնելը այդ ջամփով գտիրանա։ Համեցեք։ Եվ ասացեք, խնդրեմ, դուք վստահ եմ, որ աշխատում հետևում եք, մոնիտորինգ եք նաեւ անում նաեւ տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացմանը Հայաստանում, որը որ վերջի շրջանում մի տեսակ այսպես ստագնացիա է փուլում է, կարծես թե զարգանում է, բայց այն աճը չունի, ինչ որ նախատեսվում էր։ Ինչպես է գնահատում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը եւ ինչ է կարծում, ինչ պետք է անել, որ այն տնտեսական աճերը, որոնք կային եւ այնց ավելի տպավորիչ են, իսկ վերջի շրջանում համեստ, ինչպես դա։ Գալի հայերեն հայ համացան չեմ հետ, որ աճը լավ չէ։ Քանի որ շատ արագ աճն ալ գնա փաճող չլար մեզ։ Okay. Շատ արագ աճը կամ շատ մեծ ծիվով բահանջ կտնելը որոշ ոչ հանդարտ վիճակ մստեղծի Adidas-ի մեջ։ Անգերչունը որ եկած են որոշ աշխատանք մտանելու, հարաճանալու եւ դեղ հասնելու, որոնք պետք ունին TV, պետք ունին որոշ աճի, բայց սահմանափակ աճի։ Մենք եղած ընկերություններուն աճը գնանք ու մտագարարել հարցունի կատու մեջ, այսինքն մեր նոր ուսանողներու կամ նախկին աշխատողներու, որոնք միանան, անոնց տիպը բավարար է ներկա ընկերություններ ապահովել։ Ինչ չունենք։ Չունենք հսկա ընկերություններ, քան հոս եւ սեն, որ մենք պետք ունենք մեր գետոններ Հայաստանի մեջ, ինչ կնակ դալ։ Այդ ուժը վարչուն ունենք։ Այսօր եթե
ինտելը որոշել կալ Հայաստանի մեջ եւ 5000 հոգի առնել։ Չունենք 5000 հոգի ինտելի դալիք։ Microsoft-ը եթե կա հոսի եւս ես ասինչ կոզս հոս պիտի հաստատեմ, քանի 1000 հոգի գնանք դրամատել։ Այդ էսագի տիվերս չենք գնա հայտայտել այսօր։ Քանի որ մեր ուսումնական ցանցը որ ունենք, համալսարանները, տրեյնինգի կամ բադրաստանցիկը չեն գնացածել։ Ուրեմն մեր աճը գնա լավ սահմանափակ առաջացումով, բայց ոչ հանգած շատ մեծ։ Հնդկաստան գերտան, Հնդկաստանի մեջ հակին տիվ գնան էլ շատ արագ։ Samsung-ը հիմա անցյալ շաբաթ Austin-ի մեջ հայտարարեց, որ 4000 հոգի պետք ունի նոր գետոնի համար։ Austin-ի մեջ, Texas, 4000 հոգի գալի է հավաքելով 6 ամսվա մեջ, բայց Հայաստանի մեջ գալի չէ։ Ուրեմն պետք է գիտնանք մեր սահմանափակ վիճակը։ Այսինքն այնպես չէ, որ նույնիսկ եթե Intel-ը ցանկանա այստեղ գալ, մենք այդ մարդկային ռեսուրսները չունենք եւ պետք է դրանք գնանք այն իմաստով, որ եւ ասացեք, խնդրեմ վերադառնալով արդեն հայկական վիրտուալ համալսարանին, համալսարանը ինքնա համալսարանը ֆինանսավորվում է AGBU-ի կողմից։ Արդյոք ինչ կգա ինչ որ մի պա, եթե համալսարանը կլինի ինքնածախսած ազգը։ Գուսանք, որ գլա դիգա։ Ծախսերը երկու տեսակ են։ Ծախսերը մեմը նյութերը բադրաստելու, կուրսերը բադրաստելու ծախսն են, որոնք հիմա մենք քրեթե ամբողջական բան ունեցանք շարքը տասնտասկներու, ասենք 8 մագարտակ հայերեն լեզվի, 8 մագարտակ հայոց պատմության դարբեր շրջաններու եւ այլն եւ այլն։ Բայց առաջին վերսիաները ինչպես էին։ Դագավին երկրորդ բադրաստելու գրգին ծախսի գնային։ Ուրեմն նյութ բադրաստելու ծախսը գա, որ ասենք քիչ քրելու բեսը տասական ծովի թե մտածեք։ Եվ անտին դբրոցը համացանը դարձնելու ծախսը գա, որը ուսուցիչներն են, IT-ն է եւ այլն եւ այլն։ Այդ մասը համացանը դարձնելու կարող ենք մենք ծածկել նույնիսկ այսօրվա տիպերով։ Բայց բադրաստությունը, որ միշտ հարաճացում մեզ դիպեր է, ոնե որ բավական մեծ ծախս է եւ այդ օժանդակությունը փայփախտապար առաջին օրեն իսկ հայկական փայկոզական ընդհանրությունը հանձնարավ, մեր մեծ մաս չախչախից մեծ մասը մեր ծախսին անոնք կվճարեն եւ մենք ենք ի վերջո այդ փոխանցագությունը ապահովողը եւ փայկոզական միջոցով մտադարողը։ Փայկոզական մեզի համար ուրիշ մի քանի բանի մեջ կարևոր էր, ոչ թե միայն ծախսերը հոգալու։ Մեկան է, որ հայկական փայկոզական միջոցը, ինչպես գիտեք, հայկական գստության մեջ, դբրոցներու ցանցի մեջ ահագին փորձ ունի։ Այո։ Սպիրկի մեջ դարիներու նախքին 100 կամ 100-ը ավելի դարիներու ընթացքին ահագին դբրոցներու ստեղծագործման, ստեղծումին եւ մտագարարման հովանավորության աշխատանքը դարձ է։ Սա այդ փորձը մեզի համար շատ կարևոր էր, որոնք օգտակարձած ենք միջի մալավակին ցեվով։ Երկրորդ փորձը, որը կարևոր էր մեզի համար, կամ գայլությունը, փայկոզականի աշխարհի մեջ ներգալալը դապե-դապե կաուտներու մեջ, իրենց մասնաճյուղերով, դբրոցներով, տեստերով, ռադիոներով, տելևիզիոնի պրոգրամներով։ Այդի մեզի շատ լավ արիտ դվա, որ հասնինք դապե կաուտներուն եւ անցելուն։ Սա ասենք ամեն օրինք, հիմա նյութականին վերադառնալով, եթե մեր ուսանողներու տիվը շարունակի աջիլ, դեմոբիլիկավոր անշուշտ մի գնանք մեկ այդ հավասարությունը բահել։ Բայց նեգատիվը չի բավարարել մեր ծախսերանելու դագավին։ Պարոն Զորյան, ես վստահ եմ, դուք հետևում եք հայկական կայքերին, հետևում եք նրանց բովանդակությանը։ Հայտնի է, որ հայկական կայքերը վերջին շրջանում շատ մեծ բում են ունենում, հա, հայկական ինտերնետ օգտագործողների թիվն էլ է զարգանում։ Ինչը կարծում ինչն է պակասում, այսպես ասած, հայկական բովանդակությանը ինտերնետում։ Ինքը զարգանում է, մի կողմից թվում է շատ օրինաչափ, երբ որ դու տեսնում ես, որ զարգանում են on-line media resource-ները, զարգանում են on-line, այսպես ասած, լրատվամիջոցները, որտեղ մեծ հաշվով այդքան լրագրող չի պահանջվում, որքան շատ արագ խմբագիր ամեն ինչ հավաքելու եւ խմբագրելու կամ սրբագրելու համար։ Մի կողմից կա տենդենս, բայց մյուս կողմից հասկանալի է, որ ինտերնետը նաև քաոտիկ զարգացում է, այսինքն բազմաբևեռ զարգացում է։ Մենք դեռ չգիտենք, թե օրինակ ասենք, որքանով է հայկական բովանդակությունը ներկայացված Twitter-ում, այն իմաստով որքանով է օգնում հայկական բովանդակությունը բովանդակությանը գնալ դեպի Twitter, կա Facebook, որտեղ կան, այսպես ասած, սուբկուլտուրաներ եւ գլոբալ ու փոքր համայնքներ, եւ կա նաեւ հայկական կայքեր, որոնք որ, այսպես ասած, եւ ժամանցային են, եւ բովանդակային են, ինչ որ լրատվամիջոցներ են եւ նաեւ ծառայություններ մատուցող։ Արդյոք ժամանակն է մտածել այդ ամենը, այսպես ասած, համախմբելու մեկ ընդհանուր գլխարկի տակ։ Չեմ գազես։ Չեմ գազես, որ համախմբելը նախշի դակ է, ոչ այլ թերևս գալելի է։ Ինտերնետը եւ ինտերնետի փերաստիությունները գծկեն, որ ադիգա լա դարածված եւ ամեն մեկի իր լավակույնը փորձե դալ, բայց ժողովուրդն է, որ պիտի տադե, որ մեկը հաջող է, որ մեկը ծախող է, որոնք գնան վստահիլ, որոնք գնան չի վստահիլ։ Top down վերին վար համացությունը այս տեսակ բանելու մեջ
կլետի անգայալի է։ Բայց կես որ ժողովուրդը տադ է, ինքը դեսնա լավակույնը որն է, եւ ոչ լավը չնեմ, լա լուրերու մեջ, լա ոյ մեկ ուրիշ բանի մեջ։ Ուրեմն գգացեմ որ ավելի վարեն վեր բերի լա ժողովուրդեն դեպի զադելը, լա քան թե մեկը ադի համախմբը եւ որոշի թե որ մեկը նեմ կամ ոչ։ Եղա, պարոն Զորյան, շատ շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու եւ հարցերը պատասխանելու համար եւ բարի գալուստ Հայաստան։ Շնորհակալություն, որ հաճախակի հյուր եք։ Սիրելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք հայկական վիրտուալ համալսարանի հիմնադիր եւ նախագահ Երևան Զորյանի հետ մեր զրույցի առիթը, համալսարանի արդեն 3-րդ տարին է, հայտնի է, որ 3 տարի առաջ ստեղծվեց ինտերնետային ռեսուրս, վիրտուալ համալսարան, որտեղ բոլոր նրանք, ովքեր դժվարություններ ունեին հայերենի, գրականության, պատմության ու մշակույթի հետ, կարող են մտնել, սովորել եւ նաեւ գնահատականներ ստանալ, հետո այդ գնահատականները տեղափոխել իրենց քոլեջ կամ համալսարան։ Այս մասով սա բացառիկ եւ թերևս առաջի անգամ է, երբ որ այդքան չարչարված բարձր տեխնոլոգիաները ծառայում են հայապահպանությանը։ Եվ պետք է հուսալ, որ համալսարանը հուսով եմ, որ կշարունակի իր հաջողակ գործունեությունը, իսկ մենք կտեսնենք նոր նախաձեռնություններ, որոնք կծառայեն նույն նպատակին հայերին համախմբելուն եւ նաեւ մեր ինքնությունը պահպանելուն։ Սա համառոտ, եթե բացահայտ թողել մեր զրույցը։ Դուք դիտում եք ArmNews-ի Բանաձևը, շնորհակալություն ուշադրության համար եւ ցտեսություն։